Այսօր պիտի սերդենք Դանիելի մարգարեության 3-րդ գլուխը։ Հուսամ Աստվածաշունչերը բաց պատրաստ եք սերդողության։ Սկսել է առաջ աղոթքը մատուցենք։ Մեր Տերը Փառք եւ բադիվ եւ զորություն քեզի գվայլե։ Փառք ու տանք, որ օրվան դարբեր վազվզուկներում մեջ են, մեզ վահեցիր, մեր սիրելները վահեցիր, եւ երեկոյան այս զոհի ժամուն մեզ հավաքած ես, որովհետեւ քու խոսքդ խոսի մեզի, քու խոսքիդ միջոցով մեզի խոսիս, որովհետեւ նույն անձերը չմնանք, այլ գարենանք միշտ գերբարանափոխվել եւ քեզի նմանողները լալ։ Ուստի այս սերդողության բահը քու ցերկերուտ կհանցնենք եւ գաղութենք, որ ներկայությունդ բոլորիս հետ ըսկալի լա, վայլենք, սորվենք եւ ապա գիրարգենք Հիսուսի անունով ամեն։ Այսօր պիտի սերդենք Դանիելի մարգարեության 3-րդ գլուխը, մի քանի համարներ գարտանք։ Նաբուքոդոնոսոր թագավորը ոսկի արձան մշինեց, անոր փարսությունը 60 գանքուն ու լայնությունը 6 գանքուն, Զանիգա Փապելոնի քավարը թուրա թաշտի մեջ կանգնեց, եւ Նաբուքոդոնոսոր թագավոր հրաման ղրգեց գուսակալները, նախարարները, գարավարիչները, թադավորները, քանցաբեդերը, խորհրդականները, օրենսդիրերը ու քավարներում բոլոր իշխանները ժողվելու, որովհետեւ Նաբուքոդոնոսոր թագավորին կանգնած արձանին նավագատիկին կան։ Այն ադեն գուսակալները, նախարարները, գարավարիչները, թադավորները, քանցաբեդները, խորհրդականները, օրենսգետները ու քավարներում բոլոր իշխանները Նաբուքոդոնոսոր թագավորին կանգնած արձանին նավագատիկին ժողվեցան ու Նաբուքոդոնոսորի կանգնած արձանին առջև գայնեցան։ Դեր օրդներ Սուրբ Խոսքին ընթերցումը հարցում մցեզի Աստված մարդուն գփորձե, ինչ կխորեք։ Ընդհանրապես լսած ենք, սորված ենք, որ փորձիչը սատանան է, բայց կհարցնեմ, արդյոք Աստված գփորձե մեզ։ Ուրեմն ինչ է տարբերությունը։ Սատանան գփորձե, որբեսի մեր հավատքը քանթե, մեզ դգարացնե, մեզ շեղե։ Մույս կողմէ Աստված գփորձե նպատակը, որբեսի մեր հավատքը զարգացնե, մեր հավատքը օրեօր ծաղկի, ձիլ գոգոն չմնա, այլ ծաղկի եւ փրումնալից հավատք ունենանք։ Ուրեմն
գսորվինք, որ սատանան գփորձե, որբեսի մեր հավատքը քանթե, մեզ դգարացնե եւ հերացնե, մյուս կողմէ Աստված գփորձե, որբեսի մեր հավատքը քեղեցկանա, մեր հավատքը հաստատվի եւ մեր հավատքը դառնա եւ ըլլա օրինագելի հավատք։ Երբեմն մարդիկ կսեն գհավադամ, բայց փորձության բահերուն գտեսնես, թե այդ հավատքը շոկյացած է, քոյություն չունի եւ գվարվի, գխոսի անհավատիմը պես։ Ուրեմն մեր կյանքերում մեջ աստվածադուր հավատքը որ գա, օրեօր պետք է զարգանա, օրեօր պետք է փոխվի, օրեօր պետք է հաստատվի եւ օրեօր պետք է քեղեցկանա։ Եթե այդպես է, իմ հավատքս քու հավատքդ օրեօր կփոխվի, օրեօր հարաճխաղաց կունենանք, օրեօր աճում կարձանակրենք եւ օրեօր փոփոխություն կա մեր կյանքերում մեջ, այն ադեն Աստծո անունը կփառավորվի։ Ուրեմն երբ մեր կյանքերը միաբաղաղ են, միօրինակ են, գաբրինք ինչպես որ գաբրեինք անցյալ շաբաթ, անցյալ ամիս, անցյալ տարի, կամ նույնիսկ երեք, կնշանակե, որ մեր կյանքերը Աստծո փառք չեն բերել։ Աստծո փառք բերելու համար քու կյանքդ, իմ կյանքս պետք է փորձվի։ Եվ քիչ առաջ մեր քույրը քեղեցկորեն մեջ բերեց եւ Դավիթ գսե փորձեզիս ով Աստված։ Դես, քննե, նայիր, սխալ ջամփու մեջ եմ ուղե։ Այդ է հոգևոր կյանքը եւ հոգևոր կյանքի հավատքը, եթե ոչ շուգայական հավատքը անիմաստ է, որովհետեւ փոփոխական է, որովհետև ոչ մեզի գաստ է, ոչ ալ մեր շուրջիններուն։ Ուրեմն, այս հիմնական սկզբունքը գբացադրե, թե ինչու Աստված արդոնեց, որբեսի երեք հրյաները Սեդրակ, Միսակ, Աբեդնագով անոնք փորձվին, որբեսի իրենց ընդիր ըլլալը մեջտեղ կա, որբեսի անոնց միջոցով Աստծո անունը փառավորվի, Աստված դարբեր գերբերով մեզի փորձության արիտներ գուտա։ Եթե մտի ունենանք, որ այդ փորձության արիտները մեր մեջ ընդիր եղած հայտնաբերելու, մեր կյանքերը ուրիշներու օրինակ դարձնելու համար է, այն ադեն փորձութենե պետք չէ վախնանք, պետք չէ ընկրկինք, որովհետև հետաքրքրական օրեն
Գարձես է Պետրոս Արաքյալ շատ ծանոթ է Թանիելի մարգարեության, որովհետև ինքալ արդահայտությունը գործածե գրագի փորձությունը առաջին նամակի մեջ գհիշե այդ ըսկուշացնելով իր ընթերցողներուն, որ պատրաստվեցեք քալիք օրերու մեջ հալածանք պիտի ճաշակեք, փորձություններ պիտի կան, ուստի պատրաստվեցեք։ Այս երեք հրյաներու փորձությունը գոկնե մեզի քննելու մեր հավատքը։ Ամեն մեկս մեր անձնական հավատքը գրնանք քննել այսօր իսկ, որովհետեւ հայտնաբերենք իրական հավատքը, որ գրնա փորձվել եւ փառք բերել Աստծո։ Ով որես, ուր որես, որպես հավատացյալ փորձվել է մի վախնար։ Որովհետև Աստված երբ գարդոնե քու մեջդ ինչ որ ընդիր բան գա, այդ մեջտեղ պիտի հանե։ Եվ քու կյանքդ, իմ կյանքս ուրիշներու օրինակ պիտի ծառայե։ Ուրիշներու հավատքին խթանման միջոց պիտի լանք ես եւ ցուն։ Ուրեմն չվախտանք փորձությունները։ Առաջին 12 համարներու մեջ, որոնց մեկ բաժինը գարտացինք, ճշմարիտ հավատքը մարդագոչ գտիմակրավե։ Չեմ գիտեր, եթե ժամանակ ունեցաք եւ գարտացիք, որքան ժամանակի բացություն կա այն ժամանակեն, որ Նաբուկոդոնոսոր երազը տեսավ եւ հիմա ոսկի հսկա արցանմը գգանքն է։ Անշուշտ արցանակրված չգա ոչ մեկ դեղեցություն։ Երբ Թանիել բացատրեց երազը եւ դվավ արցանին նյութերը, թագավորը ամիջապես, երբ լսեց, որ գլուխը ոսկի է, հբարդացավ եւ հբարդությունը իրեն առաջնորդեց, որբեսի այդ հսկա արցանը ամբողջությամբ ոսկի է գանքնեցնե։ Աստծո խոսքը մեզի կսորվեցնե, թե հբարդությունը քանթիչ հետևանքներ գունենա։ Մասնավորապես մեզի հավատացյալներուս չվայլեր հբարդություն։ Հավատացյալը գսորվի եւ պետք է սորվին ամեն մեկս մեր դերոճմեն։ Անիգա խոնարհության օրինակ եղավ եւ որպես օրինակ կծառայե մեզի։ Հետևաբար, երբ կխոնարհիս, վտանգ չկա։ Երբ կխոնարհիս, կշահիս։ Երբ կխոնարհիս, Տեր Հիսուս Քրիստոսի
արժանիքներեն գերևնա քու կյանքիդ մեջ։ Հետաքրքրական է սակայն, թե ինչու այս ոսկի արձանը, որովհետև Դանիել ըսկուշացուցած էր թագավորին, թե որևէ թագավորություն մնայուն չէ, ամեն բան ժամանակավոր է, ամեն բան փոփոխական է, եւ ասած էր, որ քու թագավորությունը վերջ պիտի ունենա, ուրիշ թագավորություններ ալ վերջ պիտի ունենան։ Ասիկա գիշեցնե ինձի, որ երբեմն մարդիկ այնպես կաբրին, գարձես թե հավիտյանս հավիտենից հոս պիտի մնան։ Գարձես թե աշխարհը իրենց է եւ աշխարհի վայելքները ամեն բան իրենց համար է։ Չեն անդրադառնար, որ մեր կյանքերը ժամանակավոր են։ Ուրեմն այս հսկա ոսկի արձանը շինվեցավ եւ Բաբելոն քաղաքեն մոտավորապես 6 մղոն հեռավորության Թուրա թաշտի մեջ կանգնեցուց։ Թաշտի մեջ կանգնեցուց, որպեսզի աչեն ցախեն ամեն կողմեն երևի։ Ամեն կողմե մարդիկ հավաքվին։ Ինչ էր նպատակը թագավորին։ Երբեք խորած եք, որ այս ոսկի արձանը կանգնելով Նաբուքոդոնոսոր թագավոր ինչ կմտածեր։ Իր գայսրությունը տարբեր ժողովուրդներով կազմված էր։ Եվ եթե գայսրությունը տարբեր ժողովուրդները կազմված է, գրնա որևէ ադեն մեկ գայսրության ծայրամասի մեջ ըմփոստությունը սկսի։ Եվ այդ գայսրության դգարացումին պատճառ կլա։ Ուրեմն ասավ, այս իմ հսկա գայսրությունս միացնեմ։ Միացնեմ ինչ ցևով։ Առաջին գրոնական կողմը, երբ ամեն ժողովուրդները գուքան եւ այս արձանին գերգրբակեն։ Ուրեմն Նաբուքոդոնոսոր թագավոր կործածեց գրոնը եւ կործածեց երկրորդ վախը, որտեղ ան որ երկրբակություն պիտի չնե, ամիջապես գրագե հնոցի մեջ պիտի նետվի։ Մարդիկ տարիներու ընթացքին երկիրներ, կառավարություններ, տարբեր միջոցներ կործածած են միություն ստեղծելու։ Բայց որևէ միություն վախով եւ տարբեր օրենքներով չլար, ուր մարդ արարածին իրավունքները գոտնագողվին եւ գչարաշահվին։ Ազատությունը լավագույն կերպն է առողջ միությունը մեջտեղ բերելու։ Եվ թագավորը այս ուղղությամբ կսխալեր։ Եվ Աստծո խոսքը մեզի գսե բոլորը ներկա էին։ Կարծեք թե քաղաքական այսպես հավաքույթ մներ։
նախարարներ, քանցաբետներ, հերու խավարներեն եկող իշխաններ բոլորը հոն էին։ Բայց հետաքրքրական է, որ ուր որ այս մեծամեծները հավաքված էին, Նաբուքոդոնոսոր թագավոր հոն չէր։ Տարբեր դեղ մներ։ Այդ հսկա թաշտի մեջ, այո, գտիդեր արցանը, բայց այդ մեծամեծները, բալադագանները, ուր որ էին, թագավորը հոն չէր։ Որովհետև գսե խոսքը, որ քաղտյանները եկան և թագավորին ըսին։ Այդ փոքր նախադասություններն գրնանք հասկանալ, որ թագավորը և այս մեծամեծները, գուսակալները, իշխանները նույն դեղը չէին։ Եկան և թագավորին արտահայտվեցան։ Ինչ էր օրենքը։ Օրենքը, որ տրված էր, կարծեք թե պաշտամունքը տեղի պիտի ունենա, նվագարանները կհնչեցնեն, տարբեր նվագարաններ կնվագվին, մունետիկը կգանչե և կհրավիրե ժողովուրդին, որպեսզի այդ հսկա արձանին, որ Նաբուքոդոնոսոր թագավորին կներկայացնե, այդ արձանին առջև ինան և երկրպագություն ունեն։ Այդ բազմության մեջ երեք անձեր ժողովրդի մեջ կային։ Գտեսնեք երբեմն գխորինք, թե մենք երբ բազմության մեջ ենք, մենք չենք երևիր, կամ պետք չէ երևինք, որովհետև բազմության ըրածը գնենք։ Իսկ որպես հավատացյալներ մենք կանչված ենք, որ բազմութեն են տարբերը լանք։ Մեծաթիվ այս ժողովրդի բանակը հավաքված, երբ նվագարանները նվագեցին, բոլորը ինգան և երկրպագություն ունեն, միայն 3 հոգիներ կայնած մնացին։ Գիտեք, մենք ալ կանչված ենք կանգնած մնալու Տերոջը համար։ Չլա որ մեր շուրջը եղողներուն գերբարանագից լանք և մորտնանք մեր պատկանելությունը, մեր գոչումը, մեր առաքելությունը։ Ճիշտ չենք կրնար բացատրել դեպքերը, բայց ինչպես ասի, այնպես գերևի, որ թագավորը և այս խորհրդականները, բալադականները ճիշտ նույն աշխարհագրական թիրքի վրա չէին, որովհետև քացին և թագավորին ըսին։ Թագավորն ալ գտիդեր իր արձանը, գտիդեր ժողովուրդը, բայց թագավորը չտեսավ ինչ որ այս բալադականները տեսան և ուզեցին քանքատ ներկայացնել։ Ճշմարիտ հավատքը սպառնալիքները չվախնար։ Ճշմարիտ հավատքը գուրծ կբարձե, հոգ չէ թե ինչ մթնոլորտի մեջ է։
Այս վահուն երկմը միտքս կուկա գանքն է Քրիստոսի համար, գանքն է Հիսուսի համար, ով քրիստոնյա։ Ուրեմն մենք գոչ ունենք Տերոջմեն, որ հոգ չէ թե ուր ենք, հոգ չէ թե ինչպիսի միջավայրի մեջ ենք, մենք պետք է գարենանք շիդակ ուղիղ քալվածք ունենալ և ամեն ծևով դերը ներգայացնենք։ Ինչու այս երեք հրյաները չերգրբակեցին, չխոնարեցան, արձանին արջև չինգան։ Գիտեք ինչու, որովհետև անոնք սորված էին, ուրիշ ասվածներու արջև չերգրբակես, ուրիշ ասվածներու արջև չխոնարես։ Այսօր քանի ասվածներ կան աշխարհի մեջ և մարդիկ այդ ասվածներուն արջև կխոնարին։ Ոմանց համար ասված է իր ունեցած նյութականը, կամ իր կորձը, բաշտոնը, կամ իր դարիքը, կամ քեղեցկությունը, կամ ունեցած դունը, ինքնաշարժը։ Շատ արձաններ կան, որոնք կներկայանան որպես ասված։ Եվ Աստծո խոսքը այս երեք հրյաներու միջոցով մեզի կզգուշացնե, որ ուրիշ ասվածներու առջև երկրպագություն չնենք, չխոնարենք, չենթարկվենք։ Եվ ասոնք հաստատ մնալով ցույց տվին իրենց մաքուր հավատքը։ Ուրիշ ասվածներ չունենաս, անոնց երկրպագություն չնես, ու զանոնք չբաշտես։ Երկրորդ բաժինը, որ 13-ին 18 համարներն են, այդ բաժինով ցույց կտա, որ ճշմարիտ հավատքը դերը կթավանի։ Նաբուկոդոնոսոր այնպիսի թագավոր մներ, որ իր թասը չեր սորվեր, թաս սորվելու դժվարություն ուներ, որ կգարտանք գրգին փարգացած է, փարգությունը վնաս կբերե, և թագավորը փարգացած վիճակի մեջ է, իսկ այս երեք հրյաները շատ հանդարտ և հարգալից վերաբերմունք ունին թագավորին հանդեպ։ Թագավորը կհարցնե. ով է այն Աստվածը, որ ցեզ իմ ցերքես պիտի ազատե։ Հիշողության դժվարություն ուներ այս թագավորը, չէ՞։ Դանիելի միջոցով հասկացած էր, սորված էր, լսած էր և նույնիսկ խոստովանած էր ձևով, որ միակ ճշմարիտ Աստվածն է, բայց մորցավ։ Ինչ կպատահի։ Ուշադրություն ունենք։ Ինչ կպատասխանեն այս երեք հրյաները։ Երբ որ ուշադրությամբ չհետևենք,
գգորսնցնենք իմաստը, գսեն մեր Աստվածը փորփոքած գրագեն ազատելու կարող է։ Չեն ասեր, որ պիտի ազատե։ Գիտեք, Աստծո ծրագիրը չենք գիտեր, բայց Աստծո գվստահենք, որովհետև Աստված կարող է։ Գրնա ընել, գրնա չնել, բայց Աստծո կարողությունը չփոխվիր։ Աստված կարող է։ Երբեմն գսենք ամեն մարդ գնե, ես ալ գնեմ։ Ոմանք գսեն մեր բաշտոնը, մեր թիրքը, մեր ընտանիքը գբահանչե։ Եթե այդ ճամփան քալենք, կսխալենք, կշվարենք։ Մեր Աստվածը կարող է, գրնա։ Անոր կարողության վրա ես չեմ կասկածիր։ Կարողությունը կգործածե, գնե, կամ չներ, ադիգա այլևս իր գամքն է։ Ես որպես հավատացյալ մը իրավունք չունիմ իմ գամքս բարդատրելու Աստծո վրա։ Աստծո գամքը ամեն բան է քերիվեր է։ Եվ ես, որպես հունավոր մեկը, պետք է նայիմ, պետք է հասկնամ, պետք է սորվիմ Աստծո գամքը փնդրող հավատացյալ մը բիդելամ։ Եվ Աստծո գամքին հնազանդող։ Ոչ թե իմ գամքս, քու գամքդ։ Առողջ գիտակից հավատքը գհենի բադվերներու վրա։ Ինչ որ Աստված բադվերներ դված է, այդ բադվերներուն գգարչի առողջ հավատքը։ Եվ փոփոխություններ չգրեր։ Մարդ մը այս բացատրությունը գուտա, ուրիշ մը այդ բացատրությունը ինձի համար կարևոր չէ գսե։ Կարևոր է Աստծո բադվերները եւ ես Աստծո բադվերներուն կհնազանդիմ։ Բադահած է, որ խոսակցության ադեն, մարդոց հետ խոսակցության ադեն, հագարագություն մեջտեղ գուքա։ Մեկը քու ըսածըտ չընդունիր, չհաստատեր, թերևս թունալ իր ըսածը չես ընդունիր, չես հաստատեր։ Ճիշտ այս հագարագության բահերում մեջ է, որ գերևի ընդիր հավատքը, որ գհնազանդի դերոջը խոսքին։ Իր եսը խաչված, չպնդրեր փարապանություն, չպնդրեր բադիվ, այլ ամեն քնով գուզե հավատարիմ մնալ։ Եթե նույնիսկ չազատ է, այս երեք երդասարդ հրյաներու թիրքորոշումը այդ էր, եթե նույնիսկ չազատ է, մենք անոր կվստահենք։ Իմ մեծ հայրս խոսում ուներ, գսեր, որ եթե նույնիսկ չբժշկե գսեր, իր քեֆը գիտե։ Այսինքն, հավատացյալը գաբրի հանձնված կյանքը,
Չնայիր, այո, այս պետք է ըլլա իմ կյանքիս մեջ, այս նեղությունը պետք է վերցվի, եթե այդ նեղությունը ես պիտի գրեմ եւ այդ նեղությունը գրելու ջամփու մեջ Տերոջ անունը պիտի փառավորվի, իր կամքը օրտյալ ըլլա, այս պետք է ըլլա մեր թիրքը։ Երրորդ կարևոր ճշմարտությունը կա 19-ն 25 համարներում մեջ ճշմարիտ հավատքը թշնամիին կշփոթեցնե։ Այս բաժինի մեջ կտեսնենք գրգին թագավորը փարգացած է։ Եվ գհրամայե, որ գրագե հնոցի մեջ նեդեն։ Եվ ինչ կբադվիրե, որ գրագը յոտնաբադիկ ընեն։ Հայտնի որ շփոթեր է։ Հայտնի որ խելքը գլուխը չէ այս թագավորին։ Որտև եթե իսկապես գուզեր, որ այս երեք երդասարտները չարչարե, տարաբեցնե, ավելի թեթև գրագով պետք է լար, որ իրենց չարչարանքը, դարաբանքը երկար ժամանակ տևեր։ Յոտնաբադիկ զորացուցեք գրագը։ Այդ էր դրված բադվերը։ Քիչ առաջ այս երդասարտներուն գուզեր խնայել։ Երկրպագեցեք, ազատեք։ Հիմա գսպարնա և գուզե վարգյան առաջ փջացնել, ըսպաննել, զիրենք վերացնել այս աշխարհեն։ Փարգությունը սարսափելի բաներ գնե։ Երբեմն մեր լեզվի մեջ, մեր ժողովրդի մեջ ասացված կա, գսեն 10 համրե։ Փարգանալ էդ առաջ 10 համրե, որովհետև մինչև 10 համրես փարգությունը պիտի իշտե։ Ուրեմն բադվիրեց, որ այս երեք հրյա երդասարտները Սեդրակ Միսակ Աբեդնագով գաբեն, գապված գրագե հնոցի մեջ նեդեն։ Եվ Աստծո խոսքը գսե, որ այն պաշտոնյաները, այն բահակները, որ այդ ծառայությունը պիտի ունեին եւ ասոնց գրագե հնոցի մեջ պիտի նեդեին, այդ առաքելությունը ըրած ադեն իրենք այրեցան եւ մերան։ Երեքը գրագի հնոցի մեջ։ Հետաքրական է, որ այս երեք հրյաները հավատարիմ մնացին և գարչած մնացին, որ իրենց Աստվածը կարող է ազատելու։ Ոչ թե պիտի ազատե, ոչ թե գրնա ազատել, կարող է ազատելու, բայց իր կամքը օրտյալ ըլլա։ Եվ հետաքրական է, որ այս երեքը գրագի հնոցի մեջ գքալեին, կարծես թե բալադի մեջ գջեմեին, այնքան հանգիստ վիճակի մեջ։ Անոնք մերժեցին հնազանդիլ թագավորին արձանին առջև խոնարելու։
Բայց ամիջավես հնազանդեցան, երբ թագավորը եկավ եւ տեսավ երեք հոն են, չորրորդ մնալ հոն է։ Գաբերը չգան, բայց իրենք ազատ կքալեն։ Եվ թագավորը հրամայեց, որ հնոցեն դուրս ելեն, ամիջավես հնազանդեցան։ Եվ այս երեք հրյաները դուրս եկան։ Ինչ պատահածեր։ Երբեմն կբադայի, գիտեք, երբ ձխողի մկովեն գքալես, կամ կուդունըտ մեկը գծխե, ուզես կամ չուզես, այդ փուրումնալից հոդերը կուվրայետ գուքան։ Բայց կսե ասոնց մազմը անգամ չեր այրած։ Իրենց ներկնասկեսները չէին այրած։ Նույնիսկ գրագի հոտ չեր կար իրենց վրայեն։ Ասիգա ասվածային հրաշք է։ Թագավորը ինչ կսե, օրտյալը լա անոնց ասվածը։ Եվ ով որ իրենց աստծույն թեմ փամս է, գդոր բիդի լա եւ անոր դունը աղբանոցի բիդի վերածվի։ Ինչ պատահեցավ գիտեք։ Այս երեք հրյաներու մեկ հավատքի քայլը պատճառ եղավ, որ բոլոր գայշրության մեջ Աստծո անունը փառավորվի։ Գտեսեք, չնչին փամներ։ Երբեմն այս տեսակ բաներու կարևորություն չենք տար, բայց արձագանքը, դպավորությունը, աստեցությունը քերտնական գլա։ Եվ վերջին բաժինը 26:30 ճշմարիտ հավատքը խոստումները կհաստատե։ Քանի պատմություններ կան Աստվածաշունչի մեջ, որ քեզի ինձի եւ ուրիշ հավատացյալներու քաչալերություն եղած է։ Եվ արիտ տրվի ամեն մեկը սկրտանք թերևս տասնյակ պատմություններ, հերոսներ, հերոսուհիներ հիշել, որոնց կյանքը, որոնց ապրելակերպը, որոնց խոսքերը իսկապես մեզի քաչալերություն եղած են։ Առաջին առիթով կտեսնենք, որ քաչալերություն Դանիելի օրերուն։ Գիտեք, 70 տարիներ հրյաները քշված եւ Գաբրեին իրենց տուներեն հերու։ Ինչ քեշ պայմաններու մեջ էին անոնք։ Փափելոնի մեջ իրենց վիճակը սարսափելի էր։ Իրենց երկիրը դակնու վրա էր, Երուսաղեմը քանդված, տաճարը քանդված, եւ ժողովուրդը ցիրուցան։ Ահա այս երեք հրյաներու հաստատակամ գեցվածքը գծարայե այդ բոլոր հրյաներուն, որոնք Փափելոնի մեջ Գաբրեին հույսով լեցվելու։
Տարբեր խոսքով այդ բոլոր հրյաներուն գհիշեցներ այս երեք հրյաներու գեցվածքը, թե Աստված դագավին քահին վրա է։ Մեր Աստվածը քահին վրա է եւ ադիգա քաչալերություն լալու է։ Քաչալերություն է նաեւ մեր օրերուն։ Թերևս գսես մեր կյանքը հանգիստ է, ապահով է, հատուկ դժվարություն չունենք։ Սակայն երբ քեզմե եւ քու շրջանագետ դուրս ելես, գտեսնես որ աշխարհի դարածքին ահագին քրիստոնյաներ կան, որոնք գդարաբին, որովհետև Քրիստոսը գտավանեն։ Եվ մենք այդ դարաբանքեն հերու են։ Անոնք գդարաբին, որովհետև Քրիստոսի համար կգայնեն, որովհետև Քրիստոսը կվգայեն։ Ամեն օր մունեդիկը կգան չէ։ Ամեն օր ոսկի արցանին երկրբակելու հրավեր գուտա, քեզի և ինձի։ Ինչ պիտի անենք։ Հլու հնազանդ պիտի երկրբակենք, ոչ թե դերոջը համար հաստատ գայնող հավատացյալներ պիտի լանք։ Գսեն թե բոլոր պատմության մեջ 20-րդ դարու ժամանակաշրջանին ավելի զոհ եւ դարաբանք ունեցած են հավատացյալներ, քան թե բոլոր 19 դարերու ընթացքին։ Կնշանակե, որ օրե-օր դարաբանքը, հալածանքը պիտի շատնա։ Եվ ինչպես որ Պետրոս առաքյալ եկեղեցիին հավատացյալներուն քաչալերեց, ըսկուշացուց, որ քալիք դժվարություններ կան, հալածանքներ կան, այսօր նույն ցևով դերը մեզի կզսկուշացնե։ Դանիելի գիրքը քաչալերության աղբյուր է, որովհետև կհիշեցնե, որ Աստված իր ժողովրդին կհոգա, իր ժողովուրդը կպատվե մեկ պայմանով, երբ անոնք ուղիղ են։ Երբ ես ուղիղ եմ, Աստված կհոգա ինձի, Աստված կպատվեզիս։ Ասիգա մեր ագանչի օղը ըլլալու է։ Եվ երրորդ բարակային քաչալերություն կա աբակայի համար։ Դանիելի այս գլխուն թեփքերը կհիշեցնեն մեզի հայտնության քրքի մեջ հիշված մարգարեությունները, հատկապես 13 եւ 14-րդ գլուխները։ Օրմը աշխարհ Նաբուկոդոնոսորի նման աշխարհագալմը պիտի ունենա։ Եվ բոլոր անոնք, որ գհնազանդին անոր, նշանմը պիտի ունենան։ Եվ բոլոր անոնք, որ գմերժեն, պիտի հալածվին։ Մինչ կշարունակենք Դանիելի սերտողությունը, պիտի տեսնենք, որ այս գիրքը վերջին օրերու համար ըսելիքներ ունի։ Եվ մարգարեությունները պիտի լուսավորեն եւ քաչալերեն մեզի հավատացյալներուս։
որտեղ ուզենք կամ չուզենք քալիք օրերը դժվարին օրեր պիտի լան։ Բայց մեկ բան քաչալերական է, ուրախալի է, որ ինչ ալլա Աստված իր ժողովրդին հետ է, նույնիսկ գրագե հնոցին մեջ։ Եվ վերջապես պիտի բարդության մատնե բոլոր թշնամիները եւ հաստատե իր թագավորությունը։ Աղոթենք։ Մեր Տերը շնորհակալ ենք այս ճշմարտություններուն համար, որ մեր առջև թրիր։ Գաղոթենք, որով Տեր մեր կյանքերը խթանված լան, քաչալերված լան, Թանյելի եւ իր երեք ընկերներու հաստատ համոզումով, քու խոսքիդ գարչելով, շնորհե որ անոնց կյանքեն սորվինք եւ մեր կյանքերը թող ուրջանան, քեղեցկանան, զարկանան, իբարս Աստծո։ Քեզի կհանձնվենք եւ գաղոթենք, որ մինչ կգերագրես մեզ քու խոսքովդ, մենք ամեն մեկս քույրեր եղբայրներ, աջող եւ արդատրող հավատացյալները լանք։ Միշտ հիշելով, որ թուն մեր գողքին ես, կհոգաս, կբադվես, միայն կսպասես, որ մենք ուղիղ քալվածք ունենանք քո առջևդ։ Շնորհակալ ենք այս երեկոյան համար եւ գաղոթենք մեր փրկին Հիսուսի անունով։ Ամեն։ Երեք գլուխներ ավարտեցինք, եկող երեքշաբթի, եթե Տերը կյանք տա, արիտ պիտի տանք, եթե հարցումներ կան, եթե հարցումներ ունիք, երեք գլուխներու շուրջ, պիտի խնդրեմ, որ պատրաստված կաք, ձեր հարցումները հետերնիկ բերեք, սկիզբի որոշ ժամանակ մը հարցումներու պիտի տանք եւ ետքը 4-րդ գլուխը շարունակենք սերդել։ Եթե ուղագի եթերով անոնք, որ կմիանան հարցումներ ունին, գրնան մեր գայքեչին վրա այդ հարցումները ղրգել, հույսով, որ Աստված հատուկ շնորհք կարողություն կտա, որ կարենանք պատասխանել հարցումներուն։ Եվ հիմա գսենք Տերն ցեզ, առողջ մնացեք, Հիսուսով ապրեցեք։